Straße. Was machen? Wegen der Straße. Ես ամբողջությամբ գիշերն ա եղել, թե քիչ-քիչ ա թափվել։ Հենց անձրևս։ Այսինքն նախկինում չի եղել այդտեղ հետք։ Նախկինում չի թափվել, էլ միանգամից սաղ թափվել ա։ 20 տարի առաջ մեկն ա թափվել։ Եկել են քաղաքապետարան, թաղապետարան։ Չէ, հիմա։ Չէ, քաղաքապետարան եկել ա ոչ։ Ինտերնետի դարը քաղաքապետարան մարդ չկա։ Հիմա Գազպրոմն ա խողովակն են նորոգում, հա։ Գազպրոմն ա եկել, հիմա մենակ այնն էլ ա եկել։ Փրկար։ Ատենում ես էլի։ Ha? Hadi bakalım. Ne var? Hadi bakalım.